Buranın yedik bakmışsınlar. İç kanes masin kosayt kosayt der şatka. Boruş depkerim. Ənəs mitə pavrusuna hiper astvaz uzmayralı davız gəli. Men yedik bakayım, men parabanı astvaz inan davız gəli. Իհարկե աստվածինան լավ կզգա, երբ որ իր զավակներն են երկրպագով։ Բայց ուզում եմ մի կողմից էլ, մի տեսանկյունից էլ այսօր մոտենամ այդ հասկացողությանը։ Ստեղ ովքեր ծնող են, ծնողներին ուզում եմ դիմեմ։ Որ քո երեխան քեզ լավ խոսքեր ասում, ասում է սիրում եմ քեզ, հարգում եմ քեզ, պատմում եմ քեզ, լավ է կզգի, ճիշտ եմ ասում։ Բայց որքան լավ չեք կզգի։ Դե ինչ։ Եթե բերանով ասում ես սիրում եմ քեզ, բայց գործերով աննազանություն ունի քեզ։ Եթե գործերով նա ցույց չի տալի, որ քեզ սիրում, ընդհանրեն շուտով ասում, ավելի քիչ բարկություն ունի։ Ասում ես, քո խոսքերը սուտ են։ Եվ այլ։ Երեք չեմ իսօր մի տեղ էինք։ Նա դեղպայ, բայց հին եղպայ։ Ասում ես, ենքան վատ մարդ է մերը, որի մերը միլիցայությունը, զանգելա միլիցայություն, ասել է, եթե ես իմ տղին տարեք, ես էլ բրծնեմ, երկ յումն եմ բրծնի։ Այսինքն, ծնող կա, որ երեխեն ես ծնող սրտի ցավը դարդա։ Հիմա ոնց ուրախանա ես ծնող այդ երեխով է։ Բայց, երբ որ երեխեն բացի բարերով ասել է, նաև իրա գործով ցույց ա տալի, որ սիրում ա ծնողը։ Գործով ցույց ա տալի, որ պատիվ ա տալի ծնողը։ Գործով ցույց ա տալի, որ ծնողին հաճելի եղած բաներն անում։ Այստեղ ծնող ուրախան։ Այսինքն ծնողը ոչ թե ուզում ա, որ երեխին ասեց իր արջությունքի կա երկրպագի, չէ։ Ծնողը ուզում ա երեխեն իր սրտի ուզած բաներ անում։ Ծնողը ուզում ա երեխեն իրան ուրախացնի իր գործերով։ Ծնողը ուզում ա երեխեն հնազանդ լինի, երեխեն պատվով լսված լինի, երեխեն սիրով լսված լինի, երեխեն իր ծնողի հետ համամիտ լինի և այլն։ Թեկուզ է բարերը քիչ էլ ասվի, բայց որ դրա այդ բարերը ասվի, ամուսան օրգանը։ Էս ինչ որ ասի ծնողների համար, ծնող զավակ, այս նույնը բերեք Աստծուն ուղի։ Աստված որպես հայր, Աստված ոչ թե ուզում ենք ընկնենք երկրպագին, բայց այդտեղ մեր մարմնի ուզածները կատարենք, Աստված ուզում է, որ մենք իր ուզածները կատարենք։ Նաև մի տարբերություն կա։ Ծնողի ուզածը, քանի որ ծնողն էլ մարդա, բոլոր գիտեք, չո՞ հեռախոսները պետքա։ Քանի որ ծնողն էլ մարդա, կարող է իր ուզածը նույնիսկ սխալ բան լինի։ Բայց Աստծո ուզածը միշտ բարի է, հավատում եք սրան։ Աստծո կամքը սխալ չի, Աստծո կամքը բարի, հաճելի և կատարյալ է։ Դրա համար, երբ որ մենք Աստծո ուզածն ենք անում, մեր գործը դառնա բարի գործ, մեր գործը դառնա ճիշտ գործ։ Եվ սա է երկրպագությունը։ Աստված մեզանից էս է սպասում ունի։ Մենք կատարենք իր կամքը, ուրեմն մեր գործերը կլինեն ճիշտ, բարի և ինքն էլ կլինի մեր հետ, ինքն էլ մեզանով ուրախանա և ինքն էլ մեր համար ինչ որ պետք է կանի։ Հիմա ես կան ասեցի, կարելի ասել հենց ես է միտքս, բայց մասնավորապես ում Հիսուսի կյանքից երկու բան ասել։ Հովհան Ավետարանի 8-րդ գլխի մեջ երկու տեղ 29 համար և 49 համար։ 49 համարում Հիսուսն ասեց, ես իմ հայրը կպատվեմ։ Ասենք դուք ուրիշ կերպ եք մտածում իմ մասին, բայց ես իմ հորն եմ պատիվ տալի։ Հիսուսի գործերը հոր պատվի համար է։ Հիսուսը ամեն բանով, թե խոսքով, թե գործով պատվում էր հորը։ Իսկ սա 49 համարն է, Հովհան 8-րդ գլխի։ 29 համարում ասում է, որ հայրը միշտ ինձ հետ է, որովհետև ես միշտ նրան հաճելի բաներն եմ անում։ Ստերից հետևություն, հայրը ում հետ կլինի, ով որ նրան հաճելի բաներ անում։ Հիսուսի հայտարարություն, հայրը ինձ հետ է, որտեվ ես միշտ նրան հաճելի բաներն եմ անում։ Դու գիտեք, չէ, թե Աստծո հոր տեսանկյունից, թե Հիսուսի տեսանկյունից, մենք կանչված ենք լինելու Հիսուսի նման։
Yemek karar etkiler Hristos'un ama burada en hocam o Hristos'un için Nuhi hocam vermeyeceğim. Yerim ama Hristos'u görseniz mekne muzulman edersin. De Hristos'u bazen görseli ağrı. Nere boşcağın bir karizma karizma çengi yürüyeceğim. Mekne muzulman. Matteo Sinatları'nın dastin köprü meç. Մենք թե կյանքով, թե խոսքով ասենք, որ իր կյանքը քո մեջ է։
Քեզից ենկում ես ոչինչ չեմ ուզում եւ չունեմ։ Իսկ պետք չէ ուրիշ գրքերը, իսկ պետք չէ ուրիշ, ինչ ասեմ, խոստումները։ Ես միայն քեզ եմ, քեզ եմ ընդունում, քեզ եմ ճանաչում։ Քո խոստումը կա, կա, չկա, ես շիվակ կա։ Կամ կան ես, թե չես անի, մեկա ես քո գրկում եմ ուզում։ Մեկա ես քեզ եմ հանձնված։ Աստված այս անում։ Եվ այս ժամանակ կկատարվի այն խոսքը, նորից եմ ուզում ասեմ խոսքը ավարտել, որ Հիսուսն ասեց. Հայրը միշտ ինձ հետ է, որովհետև ես նրան հաճելի եղած բաներն եմ անում։ Հրճակում քո վրա, հայրը միշտ քեզ հետ կլինի, եթե դու նրան հաճելի բաները կատարես, ոչ թե միայն խոսքով ասես, այլ կյանքով էլ միշտ նրան հաճելի եղած բաները կատարես։ Սա է երկրպագությունը եւ այս ժամանակա, որ դու հասկանում ես, ոչ թե Աստված ուզում է իրան լավ զգա, Աստված ուզում է դու էլ լավ զգաս, ինքն էլ լավ զգա, քո շրջապատի մարդիկ էլ լավ զգան, եւ բոլորը լավ զգան, սատանայից բաց։ Սա երկրպագություն, Աստված շատ է։ Մեր իմ նաք գոնե բարերով ասենք, էլ իկրջ։ Այո, ես հայտարարում եմ, հրճակում եմ Տեր, որ իմ կյանքը քո մեջ է, իմ Աստված, որ քեզից ենկող ես ոչինչ չունեմ Տեր, քեզից բացի ոչ ոք չի կարող բավարարել ինձ Տեր, իմ բավարարումը քո մեջ է, իմ հանգիստը քո մեջ է, իմ ապահովությունը քո մեջ է, իմ սերը քո մեջ է, կյանքը քո մեջ է Տեր, շնորհակալ եմ քեզ այս Տեր, որ դու սիրեցիր մեզ եւ ամեն բան տվեցիր մեր համար Տեր, եւ դուր որ մենք լավ հասկանանք, եւ մենք էլ սիրենք քեզ, եւ մեր ամբողջ կյանքը վստահենք քեզ Տեր, եւ կատարվի խոսքը, որ Հիսուս ասեց, հայրը միշտ ինձ հետ է Տեր, հայր միշտ մեր հետ եղի, մեր հետ եղի, եւ հասկացրավ մեզ Տեր, որ մենք էլ քեզ հաճելի գործեր արինք, շնորհակալ եմ Աստված, ամեն։